Պարոն Մելքումյան օրերս գործարարները հանդիպել են Հովիկ Աբրահամյանի հետ եւ ըստ էության խնդրել, որ դիմեն Ռուսաստանի Դաշնությանը գազի գնի իջեցման հետ կապված։ Մինչև հիմա մենք քննարկում ենք այն հանգամանքը, որ գազի գինը սահման հասնում էր 165 դոլարով 1000 խորանարդ մետրի համար, բայց մեզ գրեթե կրկնակի էր հասնում։ Հիմա, երբ որ մենք դիմում ենք Ռուսաստանի Դաշնությանը այներ այսպիսի խնդրանքով, ինչ երաշխիքներ, որ դրանք կարող են ազդեցնել ունենալ եւ արդեն ցածր գներով հասնեն մատակարարողին։ Շատ բարի։ Նախ եւ առաջ պետք է ասեմ, որ այս գազի գնի իջեցման խնդիրը երկու բաղկացուցիչ ունի։ Մեկը ուղակի իջեցնել կապված տատանումների հետ՝ դոլար, ռուսական ռուբլի, երկրորդը ուղակի վճարել ռուսական ռուբլով։ Եթե հիշում եք, ուրեմն վարչապետը, ուրեմն եվրասիական տնտեսական ուրեմն հանձնաժողովի նիստում այդ առաջարկը արեց, որի պատասխանը մենք պետք է ստանանք։ Այդ ընթացքում ես ինքս նույնպես բազմից հանդես եմ եկել ռուսական ռուբլով վճարելու առաջարկով, այդում դեկտեմբերյան ռուսական տամոժնյա այդ ուրեմն համապետական ամսագրում կա հարցազրույց իմ կողմից, որ դա արդարացված է։ Հիմա անդրադառնանք գազի գնի սահմանի վրա եւ ուրեմն սպառողների համար։ Դուք իրավացի եք 164 դոլար, դա 189-ից է իջել, ելնելով հենց այդ անցյալ տարվա ռուսական ռուբլու արժեզրկման հետ։ Ճիշտ է, գազի սպառումը եւ գազի մատակարարումը Հայաստան կապված է ռուսական Օրենբուրգի մարզի գների հետ, հա, այնտեղ ինչ որ գին կա, այդպես է, բայց նա այնտեղ արձանագրված է ռուսական ռուբլով, այնպես որ հիմնավորված է, որ մենք ռուսական ռուբլու կամ ուրեմն տատանումը հաշվի առնենք, հա, ասինքն էլի պետք է իջնի, կամ ասենք թե պետք է ռուսական ռուբլով վճարենք։ Նույն հիշեցնեմ ձեր ասած երկու խոսքով, որ ինչ որ դուք ասում եք սպառողին հասնում է երկու անգամ բարձր, դա իհարկե երկար խոսակցություն է, սրա մասին բազմիցս ասել ենք, այստեղ խնդիրներ կա կապված ուրեմն գազամատակարարման եւ գազաբաշխման համակարգի կորուսների հետ տեխնոլոգիական, այստեղ խնդիր կա կապված ծախսերի հետ, որ ցածր ճնշման գազը ընդհանուր ծախսերի 68%-ն է, հա, ասենք ավելացնում է կապված, ուրեմն ընդհանրապես այս համակարգում ներդրումների արդյունավետության հետ եւ այլն, հիմա դրա մասին չխոսենք, բայց այն, որ այո, այդ գործարանների հետ հանդիպման ժամանակ արդարացված է եւ կարծում եմ այս առումով պետք է քաղաքական որոշում ընդունվի, որտեղ Հայաստան մատակարարող գազի ցավալը մեծ չի, ասենք ընդամենը 1.7 միլիարդ խորանարդ մետր։ Դա շատ փոքր ծավալ է կազմում ռուսական Գազպրոմի համար, մեկ, եւ երկրորդ, ռուսական Գազպրոմը գազը մատակարարում է ոչ թե ուղղակի հայաստանյան գազագերբությանը, այլ իր դուստը Գազպրոմ Արմենիա գազագերբությանը, եւ այստեղ բայց իհարկե միջպետական այդ միջամտությունը անպայման անհրաժեշտ է։ Այնպես որ ես կարծում եմ, որ այդ հարցը կլուծվի, դա մեծ ծավալներ չեն, եւ հաշվի առնելով, որ հիմա ռուսական ռուբլին, ասենք, չգիտեմ, 60 ռուբլուց հասել է արդեն 76-77 միտումը գնում, եթե դոլարը իջնի միջև 20-25 ռուբլու կհասնի, դոլարի կհասնի միջև 100-110, կարծում եմ, որ ակնհայտ կլինի իջեցումը, որովհետև մենք ամեն մի միավոր գազի համար կստացվի, որ վճարում ենք երկու անգամ թանկ, քան նախորդ այն երկու տարվա առաջվա գինն է։ Պարոն Մելքումյան, նվաստացուցիչ չէ, երբ մեր գործարարներն են միջնորդում կամ խնդրում Հովիկ Աբրահամյանին խնդրանքով դիմել Ռուսաստանի Դաշնությանը, մենք այլ խողովակներ չպետք է ունենայինք անմիջապես դիմելու եւ ոչ թե այսպես գործարարներին խառնելու այս գործը։ Ուրեմն նախ եւ առաջ ես արդեն ասացի, որ վարչապետը հենց ինքն էր նախաձեռնել Եվրասիական տնտեսական միության շրջանակներում, այսպես որ այդ խնդրանքը պայմանավորված է եղել, ես չգիտեմ խնդրանքը եղել թե քննարկում կապված վերջի արժեզրկումների հետ։ Չէ՞ որ մենք հաշվի առնենք, որ այս վերջի 1 ամսվա ընթացքում, քանի օրերի ընթացքում, ուրեմն նավթի գինը կտրուկ իջավ եւ դրա արդյունքն է, այսինքն սա օպերատիվ է, վերջի մի քանի օրերի խնդիր է։ Ես որևէ բան չեմ տեսնում այդ կառավարություն գործարաններ հանդիպումների ժամանակ ամենատարբեր հարցերով, ոչ, այդպեսի նվաստացուցիչ բան չեմ տեսնում։ Պարոն Մելքումյան, ուր կարող է տանել նավթի գնի այս ինտենսիվ անկումը։ Ուրեմն ես պետք է ասեմ, որ համաշխարհային մակարդակով իհարկե սա կբերի ոչ ցանկալի իրավիճակի Ռուսաստանի համար, նաև նախ եւ առաջ, հիմա նաև Իրանի սանկցիաների հետ կապված վերացումը կբերի, որ Իրանը առնվազն օրական 1 միլիոն բարել լրացուցիչ նավթ կարտահանի շուկա, իսկ այսօր նավթի համաշխարհային շուկայում օրական 1.7 միլիոն բարել նավթի ավելցուկ կա, եթե դրան ավելանա եւս մեկը, սա ընդհանրապես անհասկանալի է, ինչա սա մեկ, չեմ ասում խորանամ Չինաստանի տնտեսական անկման թերթակարային գազի եւ նավթի, Հայաստանի հետ կապված տրանսֆերտները դարձյալ կխորանան, կկրճատեն։ Համար ես արդեն ասել եմ մեկ անգամ, նորից եմ ուզում կրկնեմ, եթե 2 տարի առաջ, ասինքն միջև 15 թվականի ռուբլու արժեզրկումը, ուրեմն Հայաստանի քաղաքացին արտագնա աշխատանքի մեկնելիս միջինը աշխատում էր ամսական 1800-ից 2000 դոլար,
դրանից 1000-1200 դոլար ուղարկում էր Հայաստան մնացածը ապրելու համար, անցյալ տարի 15 թվականին 82% ռուսական ռուբլին արժե զրկվեց, աշխատում այդ նույնը իջավ 800-ից 1200 դոլարի, դրանից ասենք 500-600 դոլար ուղարկում էր, մնացածով ապրում էր, հիմա անհասկանալի է, սա իմ առաջի եզրակացությունը այն է, որ եթե այսպես շարունակի ռուսական ռուբլու հետ, ուղղակի մեր արտագնա աշխատանքի մեկնողների մի մեծ մաս չի մեկնի, որտեղ անիմաստ է դառնում, եւ երկրորդ, եթե չի մեկնում, ուրեմն այդքան մասով կրճատվում է, եւ երկրորդ է մեկնացներն էլ ավելի քիչ տրանսֆերներ են ուղարկում, եթե 15 թվականին 500 միլիոն դոլար են քիչ ուղարկել, ապա համեմատած 14 թվականի հետ, որովհետև այդ 500 միլիոն դոլարի կրճատումը տրանսֆերտների, մենք համադրում ենք 14 թվականի հետ, 14 թվականի հետ համատած, խնդրում եմ ուշադիր, մենք ունենանք 800 միլիոնից 1 միլիարդի նվազում, հա, այսինքն իսկ սա բացասական ազդեցություն կունենա, մենք պարտավոր ենք օպերատիվ կառավարման սխեմա մշակել, արագ արձագանքել, ոնց որ արտահանման խթանման էս սուբսիդավորման խնդիրն է, ճիշտ է, այնտեղ 10% վերադարձնում են արտահանողներին, բայց ես առաջարկել եմ, որ ռուսական ռուբլու այդ արժե զրկված մասը սուբսիդավորվի, ուրեմն արտահանողների համար, կա նաև ուրեմն այլ լուծումներ, կապված նրա հետ, որ մենք պետք է կարողանանք ամեն գնով ներդրումները պաշտպանենք Հայաստանում, Հայաստանը պետք է իսկապես ամեն մի ներդրող արտահանող լինի հոգացության առարկա, հակակոռուպցիոն քաղաքականությունը պետք է իսպարտ ցույց տանք, տեսեք հակակոռուպցիոնի մասին ինչ եմ ասելու, ոչ թե պետք է անընդհատ խոսել, որ կոռուպցիայի դեմ պետք է պայքարենք, կոնկրետ դու ասում ես, այ այսօր կոռուպցիան հանգեցնում է այսպիսի հետևանքների, ես այս 2-3 քննիքի լուծում եմ, որը բերում է պլյուս բյուջեին այսքան, ազատականացնում է մրցակցային հարաբերությունները այսքան, ասենք մենաշնորների հարցը ազատականացման լուծումը, այսինքն մենք արհեստացին արհեստական մենաշնորները պետք է կարողանանք վերացնել այդ հակակոռուպցիոնի շրջանակները, եթե այդպեսի կան պետական գնումները, հա, եւ այլ խնդիրներ պետք է հստակ գնանք, եւ իհարկե այսօր ժամանակն է, Ռուսաստանը տեսեք ունի կայունացման խոշոր իր պետական պահուստները նախ այսօր մոտ 360 միլիարդ դոլար է, 340-360, բայց ունի երկու կայունացման ֆոնդ, մեկը 70 միլիարդ դոլար, մեկը 80 միլիարդ, մեր արտաքին պահուստները 1.7 միլիարդ է ընդամենը, իսկ մեր կայունացման ֆոնդը 80 միլիարդ դրամ է ընդամենը, մենք պետք է կարողանանք կայունացման իսկապես մասին մտածենք, դրա համար մենք պետք է կարողանանք ԵԼՄ կրկնում մի քանի սխեմաներ ճիշտ աշխատացնենք գետերով եւ անցնենք օպերատիվ կառավարման համակարգի, կառավարության որոշումների ընդունման ընթացակարգերը մի քանի ամսվա ռեժիմով, դա այսօր արդարացված չեն, այսօրվա ժամով կամ օրով աշխատելու ռեժիմ։ Ինչ-ի կառավարությունը թերանում է իր այս աշխատանքում։ Թերանում է, պետք է այս ստանդարտ ձևը աշխատելու, զուգակցենք այդ օպերատիվ կառավարման սխեմաներով։ Մենք չպետք է արդեն սկսած լինեինք, այ դուք նշում եք պետք է, անցյալ տարի մենք պետք է, եւ տրանսֆերտները այդքան կրճատվեն։ Պետք է շուշանալ, պետք է տեմպ տալ, նո տարբեր գործիքներ կառավարությունը հիմա փորձում է մտածել, բայց մենք պետք է այդ վստահության բանը հանենք, էլ ելի եմ կրկնում, այստեղ պետությունը պետք է օրինակ ես առաջարկել եի արտոնաբերական երկու գոտի ուշացնում է, ասենք Չարենցավանում, Հրազդանում, կամ ասենք, չգիտեմ, Գյումրի, Վանաձոր, մենք պետք է երկու արտոնաբերական հրատապ գոտի, որտեղ մարդ հարկ չվճարի, արտադրանք թողարկի եւ արտահանի, այս բաները պետք է արագ անել։ Արդեն այսօրերին պարզ դարձավ, որ Եվրամիությունը եւ Միացյալ Նահանգները Իրանի նկատմամբ պատժամիջոցները լիովին վերացրին, կուզենայի իմանալ ձեր կարծիքը, արդյոք մենք այս ընթացքում ի վերջո հաշվարկեցինք Հայաստան-Իրան հարաբերությունների խորացման առումով, ինչ քայլեր ենք անելու, մասնավորապես Իրանը մի քանի անգամ շեշտեց, որ պատրաստ է իրանական գազի հետ կապված լուրջ քննարկել Հայաստանին տրամադրելու առումով, սակայն մենք հապաղում ենք, ինչով է պայմանավորված, Ռուսաստանը թույլ չի տալիս մեզ գնալ այս բանակցություններին, ինչու ենք ուշացնում։ Չէ, իհարկե այդպես թույլ չտալու խնդիր ես չեմ տեսնում, նախ եւ առաջ Իրանի հետ մենք ունենք մի շարք պրոյեկտներ, նախագծեր, առաջինը կարծում եմ այս սանկցիաների հանումը Իրանից թույլ կտա ֆինանսական համակարգի Իրանի ազատականացման, այսինքն փոխանցումներ, բանկային տրանսֆերներ, փոխանցումներ շահեշտ կլինի, սրա արդյունքում կարծում եմ, որ կաշխուժանան առևտրատնտեսական ընդհանուր հարաբերություններ Իրանի հետ, որտեղ սահմանակից է, երկրորդ, որ մենք ունենք պրոյեկտ, ուրեմն Արագս գետի վրա, ուրեմն հիդրոէլեկտրակայանի կառուցման, շուրջ 250 միլիոն դոլարի, սա կարծում եմ արդեն կսկսվի, երրորդ, մենք ունենք Իրան-Հայաստան երկաթուղին, եւ մենք իհարկե ունենք նավթավերամշակման գործարանի կառուցումը Իրանի հետ, կարծում եմ այս մի քանի պրոյեկտները անպայման մեզ բերելու են, ուրեմն որոշակի աշխուժացման, որտեղ այդ ինչ որ ես գումարեցի, միասին 1 միլիարդի չափ է անում այդ համատեղ ինվեստիցիոն պրոյեկտները, եւ Իրանը շահագրգռված է նաեւ այդ հարցում։ Մյուս կարևոր բանը գազի մասին դուք ասեցիք, այո, մենք ունենք գազատար Իրանի հետ, բայց ես կարծում եմ, որ այսօրվա
մեր բարձրավոլտ էլեկտրահաղորդման գծերի թողունակությունը, այն ինչ որ կա ցածր է, մենք պետք է հիմա դա այդ գործը արվում է, կարծում շատ կարճ ժամանակ հետո բարձրավոլտ էլեկտրահաղորդման գծերը պետք է իր հզորությունները ավելացնեն եւ մենք 450 միլիոն խորանարդ մետրի փոխարեն որ գազ ենք ստանում եւ Իրանին հետ ենք տալի 1.3 միլիարդ կիլովատժամ, դրանից 1.5 կիլովատը, այսինքն մոտավորապես 600 միլիոն կիլովատը մեզ ծրի մնում է։ Մենք եթե հասցնենք 2.5-3 միլիարդի այդ խողովակով թողունակությունը գազի, մենք անպայման կստանանք, ուրեմն մոտ 4 անգամ շատ, 5 անգամ շատ, ուրեմն ծրի էլեկտրաէներգիա, այսինքն մենք կստանանք մոտավորապես 2.5 միլիարդ կիլովատժամի, որը էլեկտրաէներգիայի գնի, ուրեմն կայուն պահելու պայմաններից մեկն է լինելու։ Իսկ ամենակարևորագույն պրոյեկտը սա է, եւ ամենակարևորագույն երկրորդ էներգետիկ պրոյեկտը Իրան-Հայաստան, Հայաստան-Վրաստան, Վրաստան-Ռուսաստան, ուրեմն համակարգերի համադրելի լինելն է, էլեկտրահաղորդման համակարգերի։ Մենք, եթե չեմ սխալվում, դդմաշենում եւ աշնակում բարձրավոլտ էլեկտրահաղորդմանը, ոչ թե բարձրավոլտ էլեկտրա, ուրեմն կայաններ են կառուցում համաշխարհային բանկի 50 միլիոն դոլարանոց պրոյեկտով, եւ կարծում եմ, որ անպայման այս էներգետիկ փոխհարաբերությունները ավելանում է։ Բացի այդ, իհարկե, պարզա, որ ազատականացումը, սանկցիաների հանումը բերելու է նրան, որ ընդհանուր առևտրատնտեսական հարաբերությունները զարգանալու են։ Այսքան մենք հաշվարկել ենք, թե Իրանում ինչ ներդրումներ կարող են ունենալ, գնացել ենք, տեսել ենք, ուսումնասիրել ենք, դաշտի ինչ մենք կարող ենք։ Ինձ թվում է Իրանի հետ հարաբերությունները մեր մոտ վաղուց մեր դիտակետում է, եւ եթե խնդիրը չեմ տեսնում, վաղուց ուրեմն Իրան-Հայաստան հարաբերությունները ջերմ էին եւ ջերմ են եւ բարեկամ երկիր է։ Դրանից բխող իր արդյունքներով Իրանական գազի հնարավոր ձեռքբերման ժամանակ ինչ է կարծում։ Ռուսաստանը խանդով չի մոտենում, մենք բազմիցս տեսել ենք։ Գիտեք ինձ, քաղաքականությունը, այդ թվում էներգետիկ քաղաքականությունը ինքնին մեկուսացված քաղաքականություն չի, ընդհանուր ամբողջ քաղաքականության մաս է կազմում։ Կարծում եմ, սա հնարավորությունների արվեստ է, բայց այս փուլում Հայաստանի համար իհարկե կլինի անպայման քաղաքական որոշում, որովհետև մենք ռազմավարական գործընկեր ենք, ուրեմն Ռուսաստանի հետ եւ բարեկամ երկիր Իրանի, կարծում եմ, այստեղ մենք մեծ խնդիրներ չպետք է ունենանք այդ առումով։ Բամելքում են 2016-ը, եթե այսպես դիտարկենք տնտեսական առումով, մենք շատ ավելի բարդ տարի ենք թևակողել, եւ եթե այս ձեր բոլոր ասած առաջարկները հաշվի չառնեն, կարող ենք արձանագրել, որ վերջնականապես տնտեսության անկում ունենք։ Ես կարծում եմ, որ մենք պետք է օպտիմիստ լինենք, ես էլ եմ օպտիմիստ, մենք ուղղակի պետք է կարողանանք այս բոլոր տնտեսական առաջարկները, որի մասին մենք ասում ենք, պետք է կարողանանք դա ամրագրենք քաղաքական համարժեք կամքով եւ միջոցառումներով։ Պետք է եւ քաղաքական ուժերի մեծ մասը եւ քաղաքացիական տարբեր շարժումները համախմբվեն Հայաստանը տնտեսական վիճակից դուրս բերելու հետ։ Ես օրինակ այսպես կասեի, որ պետք է աշխատանքը եւ զարգացումը կապենք իրար հետ։ Հայաստանը պետք է ունենա իր քաղաքացու համար աշխատատեղեր ստեղծելու հնարավորություն։ Եթե մենք համախմբում ենք ազգովի հետ աշխատատեղերը ձևավորելու գաղափարի շուրջը, դա անպայման լինում է։ Էնպես որ պետք է անպայման մենք գեներացնենք աշխատանքի եւ զարգացման փոխկապվածությունը։ Հայաստանը հետ չպետք է մնա աշխարհում այսօր գնումա տեխնոլոգիական հեղափոխություն։ Հայաստանը պետք է գրավիչ երկիր լինի տեխնոլոգիաների մեջ, նորագույն տեխնոլոգիաների մեջ ներդրումներ անելու համար։ Մեր ազգի տաղանդը ամենամեծ կապիտալն է։ Այս տաղանդը իրացնելու պայման մենք պետք է ձևավորենք, իսկ դա հեշտ բան չի։ Այդ առումով Դավոսում, հա, շուտով համաժողով կա տնտեսական, սակայն Հայաստանը դարձյալ կարծեք թե անմասն է մնում այս համաժողովներին համաշխարհային տնտեսության մեջ որևէ բան առաջարկելու առումով, սրանք բացեր չեն։ Գիտեք ինչ, ես այդպես չէի գնահատի, իհարկե որ մասնակցեինք ավելի լավ, որովհետև Հայաստանի վարկանիշը այնտեղ հարցադրումներ անելը եւ այլը ինքը որոշակի այսպես բան ա բերում, էլի ամրություն ա բերում, նաեւ հոգու, եթե այսպես ասեմ, բայց գիտեք ինչ, հիմա գլուխներս խաղ պետք է աշխատենք, հա, հասկանանք ինչ կարանք մենք ներսում անենք, մենք կարծում ենք ունակ ենք անելու եւ դրա հնարավորությունը կա։